Lan mi kadar? Soğucan ağlatsa MMA'yle çarpsak ayıcı. Hala bir eski de MMA'yi çarpsak. Doğru sanıp tolasın. Abi ne şansı desin. Ողջույն YouTube-ը դիտող մեր հայություն։ Panem Production-ի եթերում կրկին նոր շոու ենք ցուցում, որը կոչվում է VS Show։ Այս դավասից չէ, նոր շոու, VS Show։ Եվ այսօր եկեք ներկայացնեմ ձեզ մեր versus-ի մասնակիցներին։ Կարմիր անկյուն, MMA, կարատե, ֆուտբոլ, թեքվանդո, բոքս, շախմատ, կյուրլինգ, աշխարհում ինչքան սպորտաձևեր կա, MMA-ի չեմպիոն Ռաֆայել Բուֆալո Աբրահամյան։ Եվ իհարկե երգիչ, երգահան, դերասան, այսպես լեննականցի ընտանիքի հայ Գոր Հակոբյան։ Գորջան, ես ինձ մոռացել եմ պրեսովակի, հա։ Բանը չէ։ Ոնց էի դրեք։ Լավ, լավ։ Ճանաչում եք իրար։ Այսօր ենք ծանոթացել։ Շատ հաճելի ախբերություն։ Մինչև խաղին անցնելը ճիշտ կլինի, խաղի կանոնները թեթև բացել։ Ուրեմն, ինչպես հասկացանք, մեր մոտ հյուրերը մեկը մարզաշխարհի ներկայացուցիչ, մեկը մշակույթ։ Մեկը անտենի դեր, մոտավորապես դա սնա տնային։ Հա, մինչև նայել եմ, Ռաֆիկյան, բացատրես, ես ինչեր ագրած։ BMF Open Fighter-ը բացատրի ինչ գոտի։ Best Media Fighter Open Fighting Championship World Champion MMA։ Պրոստը մի քարտա, բացատրի։ Ոչ մի աշխարհի չեմպիոնի գոտի է։ Հալա ես գիտեմ MMA-ի ցանը։ Էս արդի դառնա, MMA-ն շատ լուրջ գոտի է, կատակներ ես չէի անի։ Հիմա բացատրեմ խաղի կանոնները, ձեզ կտանք հարցեր, Ռաֆայել ջան, քեզ կտամ հարցեր մշակույթից, երգից, երաժշտություն, չգիտեմ, կինո, թատրոն, քեզ Գոր ջան հարց կտամ սպորտից։ Եթե պատասխանում եք ճիշտ, կստանում եք 2 միավոր։ Եթե քո հարցին չես կարող պատասխանել, պատասխանում եմ մրցակիցը, ապա ստանում եք 1 միավոր։ Տվյալ հարց։ Եթե հարց եմ ունեցնում, դուք իմանում եք պատասխանը միանգամից, առանց տարբերակներ լսելու։ Ստանում եք 3 միավոր։ Ցանկ է առաջի ռաունդի կանոնները, իհարկե դա ռաունդ է։ Ընդհանուր կլինի 3 ռաունդ եւ սուպեր խաղ։ Վերջում իհարկե էլի խաղ առանց նվերների, առանց բան։ Քաղթողը կստանա smoke եւ ոչ, դուխի չես, հա, ավելի լավ, կարաս ցանես, բայց սրանք էլեկտրոնային ծխախոտներ են, որոնք ներկայացնում պաշտոնական վաճառով Հայաստանում Կալոնի ընկերությունը, սա հաղթողի։ Ես կարծում եմ, իրան էլեկտրոնային ծխախոտը բաբշե պետք չէ, էլի։ Պետք չի քեզ կտարտուն, ի՞նչ։ Ես գնաց։ Չէ, լավ։ Ինչպես նայ Բուդվին ընկերության կողմից լիքը փողեր, ֆրիսպիներ եւ այլն։ Այ, այ, դա նամում է դա, դա գիտեմ։ Դավայ, դավայ։ Սելի YouTube-յա դիտող, YouTube-ը դոք, YouTuber-ներ, դուք էլ պատասխանեք հարցին, անպայման կոմենտներում գրեք։ Գրեք, քանի հարց եք պատասխանել եւ ասեք, չգիտեմ, ես հաղթեցի Գորին, ես հաղթեցի Ռաֆայելին։ Մի խոսքով առաջի ռաունդը եկեք սկսենք։ VS Show։ Ուրեմն ինչ ենք անում։ Հաղորդումը նայում ենք, միջև էլ նայում ենք, կոմենթ են գրում, բաժանորդակվում ենք մեր ալիքին, սեղմում եք զանգակի կոճակը ու գնում եք Goodwin։ Ոնց ինչի համար։ Goodwin-ում 3 տեսակի cashback։ 12% cashback օրը 2 անգամ, իրա մեծ տեսակը 20% cashback ու հատուկ վրազողների համար 8 կամ 16%։ Այսինքն, խաղում ես քո համար, մտնում ես իմ հաշվեկշիվը, սեղմում ես ստանալ ու ստանում ես քո cashback-ի բաժինը։ Round 1։ Եվ այսպես եկեք սենք առաջի ռաունդը եւ առաջի հարցը ուղում ենք Գոր։ Դավայ։ Ուրեմն առաջի հարցը։ Որ մարզական ակումբն է ներկայացնում Ռաֆայել Աբրահամյանը։ Տարբերակներ. առյուծի ուժ, առյուծի հզորություն, առյուծի սիրտ, թե առյուծի կաթ։ Դե առյուծի կաթը դա հեշություն է, դա բնական կեսը։ Մյուս 3 մի հատ էլ կարտա։ Մյուս 3 առյուծի ուժ, հզորություն, թե սիրտ։ Հզորությունն էլ չէ։ Մնաց 50-50։ Ես կարծում եմ առյուծի հետ է կապված ինչ որ։ Դե մյա թաթոնները տնեմ եղբայր, առյուծի հետ կապված բան կա։ Չէ, իմ մոտ կա, դրա համար։ Ո՞նց, բայց ինչ է։ Հələ, չէ, դա պստիկ առյուծա, դա չէ։ Դա պստիկ է։ Դա պստիկ չէ, ուղղակի թեթև քաշային է, 66 քաշային, չէ՞, բայց ուժը կա։ Հիմա տարբերակները մնաց ուժ եւ սիրտ։ Առյուծի ուժ թե առյուծի սիրտ։ Էդի բանով, տենց այն որ մնախելով ասում եմ, լոգիկայով, չգիտեմ, առյուծի
Սիրտ։ Բոգիկատ այսինքն աշխատեց երկու միավոր։ Քանի երկու միավոր ունի։ Դավայ հիմա որ բաննա, որ մարզական ակումբնա ներկայացնում Գոր Հակոբյանը այդ մոմենտը։ Չէ, մի քիչ ուրիշ հարց։ Դավայ։ Ինչպես է կոչվում Գոր Հակոբյանի վարածավորումը, որով նա հայտնի դարձավ։ Ասա։ Գիտես մի անգամից պատասխանը։ Չէ։ Ինքը Գոր Հակոբյանը ինչ է գիտի ախպեր։ Ավելի լավ։ Ես եմ ախպեր։ Ահա, ես Գոր Հակոբյան։ Հիմա տարբերակները։ Անտիվիրուս, սոս, Ռուբիկոն, թե երաժշտական փոստարկղ։ Երաժշտական ի՞նչ։ Փոստարկղ։ Չէ, դա անցանք։ Դա անցանք, տակը մնում է, ուրեմն անտիվիրուս, սոս, թե Ռուբիկոն։ Անտիվիրուս, սոս, Ռուբիկոն։ Սոս լավ թվում։ Այ, փող սխալ։ Կներես սխալը։ Անտիվիրուս, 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 մեկ միավորից վաստակում է Գորը, քես դեռ հիմա վաստակեցի եւս մեկ միավորից։ Գիտեմ, ես ասում եմ, ես առաջ ռաունդ տալիս եմ։ Դավայ շամակի։ Քանի որ տեսեք, քանի որ հասկացա շատ եմ մտածում հաղորդման ընթացքում, ունեք մեկ հնարավորություն զանգ ընկերոջը։ Շարունակեք։ Դավայ, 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 դավայ։ Նշվածներից որը օլիմպիական սպորտաձև չէ։ Բադմինտոն, հեծանվավազք, շախմատ, գոլֆ։ Բադմինտոն։ Գոլֆ պատասխան։ Ոչ, երկուսը էլ սխալ պատասխան։ Ոնց գոլֆը։ Դա չգիտես, ընկեր, բաբան։ Օլիմպիական կարծով չէ՞։ Օլիմպիական սպորտաձևին այս օլիմպիադայում չկա շախմատ նախաձևը։ Արա ճիշտ, այ շախմատը չլսեցինք։ Դե հիմա ոչ մեկը միավոր։ Բայց բաժի դուն օլիմպիական խաղա։ Այո։ Հա։ Հա։ Հանդիպել։ Բայց բաժանումը այդ ի՞նչ էր այդ բաբիտոնի։ Բալանը։ Բալանը, որ ընդմա ծառին։ Բալանը։ Ռետուզեն հացնում։ Չի դա։ Տարելի կտրում են։ Հաջորդ հարցը Ռաֆայելին, նշվածներից որը երաժշտական գործիք չէ։ Սրինգ, պրունկ, գաբոն, վուվուզելա։ Սրանցից մեկը երաժշտական գործիք չէ։ Վուվուզելան գիտեմ ինչա, բանն են Աֆրիկայում ֆուտբոլի վախտետիներ։ Դա էտի ինձ օգնեցի կստացի։ Հələ մի հատ է, սա սկալ պատահած։ Ո՞նց մնաց, հա։ Սրինգ, հա, պրունկ, գաբոն։ Պրունկ, սրինգ, պրունկ, պրունկ թողնի, ոչ։ Ճիշտ պատասխան, երկու միավոր, բրավո։ Դա չի կարող ասել, դա առաջի երկու միավորը վաստակեցիր։ Անցնենք հաջորդ հարցին։ Դավայ, ես պատրաստ եմ։ Ֆուտբոլում, ֆուտբոլ սիրում ես։ Բան, աշխարհի առաջնությունը, եվրոպայի առաջնությունը, հա, բայց ֆուտբոլում խախտումները տեսանյութի կրկնապատկերով ստուգելու համակարգը կոչվում է։ Ոյ։ Վեր, վուր, վար, շատ կներես, վոր։ Առաջինը Վեր։ Դա։ Եկեք դիտենք վեր համակարգ։ Վար։ Սխալ պատասխան։ Վար։ Մեկ միավոր վաստակում է։ Չէ, ավետի։ Ինչի հարցը խոսքի բանը Ֆրուզիկովա ես ասեմ, դա իր պատվանը ասանում։ Մեր ֆուտբոլի շախմատ։ Ախպե լավ է եղել։ Լավ, Սուզան առածա է մենելը ծածկայի։ Դավայ։ Հաջորդ հարցը նշվածներից որն է Դաստայևսկու ստեղծագործությունը։ Կենար։ Դասը։ Ասում եմ տարբերակներ. Ապուշը, հիմարը, տխմարը, թե տգետը։ Ռուսերենա չէ գրել։ Հա, ռուսերենով էլ ասես։ Можно на русском։ Можно на русском։ Չէ, չի կարող։ Нет, հայերեն։ Нет, нельзя։ Եթե լավ, միլոպա, միլոպա, միլոպա։ Нельзя։ Եթե դու պատասխանես, դու չես կարում ռուսերեն այդ հարցը ասես։ Եթե պատասխանես ռուսերեն, միանգամից դա Դաստայևսկուց ինչ մի հատ պիեսա ստեղծագործություն գիտես, ասա։ Прямо из Попадания։ Ռուսերենով։ Մի աշխարհման է, մեկ էլ։ Ապուշը։ Ապուշը։ Հիմարը։ Հիմարը։ Տխմարը։ Տխմարը։ Թե տգետը։ Դեվիլը։ Ապուշը։ Տեսա։ Չէ, դա ախպեր։ Չէ, երկու միավոր։ Ինչ-ինչ չէ։ Շատ ճիշտ է պատասխանը։ Լավ, լավ։ Ծախից աչից։ Հիմա։ Ծախից աչից։ Հիմա վերջում, վերջում։ Մեդի վերջում կպարզենք ով իշխանում եմ դու։ Այս տերմինը ֆուտբոլում նշանակում է, որ ֆուտբոլիստը մեկ խաղի ժամանակ դարձել է 5 գոլի հեղինակ։ Օհո։ Ունես մի անգամից պատասխան։ Չէ, ես ունեմ։ Դե դու բայ, եթե ինքը չպատասխանի, գեքսաթրիկ, հետրիկ։ Գեք, մի իրոպե, հետրիկը 3-ն է, հա։ Տարբերակները ասում, գեքսաթրիկ։ Գեքսաթրիկը դա ինչ որ բան է, վեներիկական բան է, հիվանդություն է։ Հիվանդություն է, չէ, բարի ժանր է ինչ որ։ Ահա, գեքսաթրիկը չի, հետրիկը հաստատ 3-ն է, հետո։ Պենտատրիկ, թե սեպտատրիկ։ Ոխ, մորս ազիզա։ Լավ, հետրիկը հանում ես, չէ՞, ասում ես։ Հետրիկը չի, հետրիկը 3-ն է։ Որը մնաց, գեքսա, պենտա, թե սեպտա։ Էդ ինչեր են այլ ապշը։ Երևի լատիներ են։ Դու գիտես այդ հարցի պատասխանը։ Չէ, պատասխանը իհարկե գիտեմ։ Դու որ տիպն ես։ Ես 90։ Այսօր իգունի չես անում։
Արի բան անենք, դես լոգիկայով էլի չփստեք։ Լոգիկայով դու գիտես։ Ոչ, չգիտեմ։ Որս արեք թողասի։ Լավ, հիմա ասա։ Չգիտեմ, Պենտրիկ։ Հետրիկ ասին, գիտեմ։ Նա Պենտրիկ։ Ну, Չմիքեյ Սալասը, Պենտրիկ, Պենտրիկը, Պենտրիկը, Չիշու Պենտրիկը։ Չէ, Ռուսաստանում ճիշտ է, որ Ռուսաստանը ոնց ասում են Հայաստանը տենց ասում է։ Ուրեմն մեկ միավոր վաստակում է Ռաֆայել։ Գիտե՞ս, չէ՞ վախմած այս ուտի դրա համար եք էս բաժանել։ Դավայ, միսա։ Շնորհակ ենք, չէ՞։ Երաժիշտների, ըհա, 5 հոգուց բաղկացած խումբը կոչվում է Quintet, Quartet, Sextet, թե Octet։ Այդի ես չգիտեմ։ Octan 8-ն է գիտեմ, դալշը Sextet-ի 6-ն է, հա՞։ Դե Sextet-ը։ Octan 6-ը, լավ, մնաց Quintet, Quartet։ Quintet 5 հոգուց բաղկացած Quartet։ Quintet է ասում եք։ Դե մի րոպե։ Դե եթե մեկա, դու մի միավոր կստանաս։ Այո, մեի բանը։ Է, այդ դու մեկ միավոր կստանաս, որտեղ երկու տարբերակի սխալը պատասխանես, մեկ միավոր գնաց։ Այո։ VS Show։ Conor McGregor-ը։ Conor McGregor-ը ազգությամբ TNS-ին է, MS-ին է։ Ազգությամբ։ Ինչ է ազգությամբ։ Եթե մի անգամ ասես երեք Իռլանդացի։ Շատ հեշտ հարց է։ 3 միավոր։ Որը սարվես չեշտ հարց։ Գիտեմ էլի ապե։ Ապե ցավը տանեմ, էդի գիտեմ։ Եվրոպեսի երկի մրցույթում Հայաստանը ներկայացրած վերջին մասնակիցը։ Էդի ես չգիտեմ ապե։ Ինչքան շատ ներկայացնել եք դա չգիտեմ։ Վերջինին բավական մարդ չէր գնացել։ Վերջին չի եղել, միջև է։ Գոր Հակոբյան։ Ահա։ Չէ։ Գոր Հակոբյանը գիտես ո՞ն։ Դու։ Չէ, մրցույթն այն է, մրցույթ։ Ալադինի հերը։ Ո՞ւմ ասի, չէ, չէ դա։ Չէ դա։ Սևակ Խանաղյան, Սրբուկ, թե Արծիվի Քարությունյան։ Սևակ ո՞նց։ Խանաղյան։ Սևակ։ Դես ո՞տո։ Երկրի գիտես։ Սևակի պրոդյուս PR մենեջերը, իմ PR մենեջերը նույնն են, Կարեն, նա կարա զանգ գերեւ չունես։ Ա, դա բանջի կոմետ կա։ Միաբուր կստանաս, իհարկե։ Զանգում ենք Կարենին։ Հեսա սաղ երկիշների խառնում ենք իրար։ Կարջան, պրիվետ, բրատ։ Բալյուս ապես։ Անգերես, ուղիղ եթեր ենք ու հարց կա, որին որ դժվարանում եմ պատասխանեմ, զանգ ընկերոջն են թույլ տվել, այն Պուլիչուձեսի պես։ Հələ մի հատ ասում եմ разговариваю с Леонид Якупович. Здравствуйте. Կկրկնեք մի վարքյան կա։ Հարցը տամ։ Եվրատեսիլ երկի մրցույթում Հայաստանը ներկայացրած վերջին մասնակիցը։ Գոր Հակոբյան, Սևակ Խանաղյան, Սրբուկ, թե Արծիվի Քարությունյան։ Ահա։ Աղբերի դու ուստահ ես։ Բրատ, Սևոյից հետո, Սևոյից հետո են գրեցայից աղջիք նայրը։ Հատակը մնաց։ Եվրատեսիլը չէ վավ։ Հա, իմա ինչ ենք պատասխանում ենք, երկրվում ենք, պտի կրենք։ Սևակ Խանաղյան ցավը տանը։ Սումերն եմ կյանքիտ։ Պատասխանում ենք Սևակ Խանաղյան, հա։ Իրան մի զանգի է։ Կարենին չզանգի։ Այդ հարցով, ուրիշ հարցով զանգի, սխալված։ Դու։ Հա։ Բարձրին։ Ճիշտ պատասխանը։ Սերփուկ ախպերս ոչ չէ։ Հա։ Ցավը տանի մարջան։ Հենականցի գլծապ տվե, կարո՞ւմ եք ծախտի։ Փնջոց ծախտի, փնջոց։ Գալենես ախպերս։ Կրվում եմ, հա։ Ում ականջն է կծել բոքսի ժամանակ Մայք Թայսոնը։ Մուհամեդ Ալի։ Մուհամեդ Ալի։ Սխալ պատասխան։ Լենա Կլյուս։ Հա, դե։ Ինքն էլ սխալ պատասխան։ Մի վարքյան, մի վարքյան։ Ոպս, չէ։ Սխալ պատասխան։ Մի վարքյան, չէ, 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 իրոք ասեմ տարբերակները։ Հասա, տարբերակները լաս ասեմ։ Մուհամեդ Ալի, Ռոքի Բալբոա, Էվանդեր Ռոքի Բալբոա Սիլվեր Ստալոնեն էլ խաղում հետո։ Էվանդեր Խոլիֆիլդ, Թերոյ Ջոնս։ Խոլիֆիլդ, Խոլիֆիլդ, ախպերս։ Խոլիֆիլդ։ Մեկ միավոր։ Հաջորդ հարց։ Չեն սпасում հաղորդման ժամանակ։ Ինչ կծող հարց է տվել հաղորդավար Սուրեն Շահվերդյանը TikToker Maga-ին։ Էդի եսը չգիտեմ, բայց դավայ։ Մենք միոքը մի հատ հասկանանք TikToker Maga-ն ով է։ Մեկը հասկանանք Սուրեն Շահվերդյանը։ Սուրեն Շահվերդյանը ով է։ Մեկը հասկանանք չէին սпасում ինչ հավատ։ Չէին սпасումը գիտեմ, չէին սпасումի Սուրոն է էդի։ Հա, ահա, սпасում։ Maga-ն, Maga Maga-ն է։ Maga-ն է Իսմայելը։ Որ Maga-ն։ Ինչ տարբերություն կա։ Ինչ հարցախ։ Էս էլ հասա տենա մի։ 6 անգամ 7, 7 անգամ 7, 9 անգամ 4, 5 անգամ 8։ Առաջի տարբերակը 6 անգամ։ Ճիշտ է ասում։ Եթե դու ջղանացած ասիր երկրորդ տարբերակը, ասեի ճիշտ ասնակ։ Երկու միավոր։ Բայց ինչի՞ մասն է որ առաջի տարբերակը։ Ախպեն նաբում։ Նաբում։ Նաբում։
Նաբում։ Նաբում։ Նաբում։ Նաբում։ Նաբում։ Ահա, շարունակ։ Դավայ, դավայ, դավայ։ Բոքս մարզաձևում։ Ոխ, մորը շարը։ Թվարկածներից ո՞ր հարվածի տեսակը գոյություն չունի։ Cross, swing, jab jab, clinch։ Cross։ Cross խաչի հետ կապ ունեցող ինչ-որ մի բան է։ Cross, swing։ Swing-ը կարող է բան է։ Եթե բոքս մարզաձևի հետ հաստատ կապ ունի։ Դե մեկը չունի։ Swing հետո երկուսն ունի։ Մեկը չունի։ Դու գիտես պատասխան։ Cross, swing, jab jab, clinch։ Այն երրորդը jab jab։ Jab jab-ը սխալ պատասխան։ Ահա դե բնդ։ Գիտես պատասխանը։ Ահա գիտեմ, բայց մրցություն կա։ Ահա։ Վերջինը clinch-ա կոչվում։ Clinch։ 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 Դե clinch։ Clinch, եթե նա ես ասում clinch։ Ինքը ավել լավ գիտի, ախպեր լրեմերին նա ես մարդ։ Կնյատը կլինչ։ Հա, կլինչ, կլինչը հավաս չի, բրո։ Ով կլինչ, ով եթե սանատուր է, էլի կոմենդես։ Ի համա Ռաֆայելն եմ հարց տալիս, թվարկածներից որը էլեկտրոնային երաժշտության ժանր չէ։ Մեկը այդ երաժշտության ժանր չկա։ Deep house, full house, tech house, acid house։ Full house։ Ապա ես հարցել եմ ասել։ Մեկը Ամաս քեսել եմ հեշ մարսել ես տալ, դու բան ես։ Քեսել եմ ոնց է, զայտուց հարցեր ես տալ։ Ոնց ասեմ, բանը չի պոկերի մեջ իշ։ Չէ, ֆուլ հաուսը մեր սիտկոմ, ի՞նչ է ճանաչում, խավտանը։ Կներես ցորսնվել է, այդպես մոմենտ է։ Ճիշտ է։ Օրը ուրսալի։ Հիմի դե ասա, բանը բոքսի, բանը է, դա։ Հա, հաջորդ հարցը հեշտ է։ Դա։ Ինչ մականուն ունի UFC-ի թեթև քաշային չեմպիոն։ Է, բան։ Ճուտ խոսքի, չգիտեմ, Սպիտակ արջ։ Սպիտակ արջը մեր բարդին է։ Հանի, ուրեմն այդ բարդակը չկա։ Արձիվ, կոբրա թե մանգուստ։ Մանգուստ։ Վստահ ես։ Դե հա։ Սալ։ Դե բայ, իգո։ Իգո։ Արձիվ։ Բացի իգո։ Դե մի բանը ոսա գիտես ինչ։ Մի հատ հարց տամ, մի հատ հարց տամ։ Լոգիկա։ Ինչ մական ու միավոր գրի, մի հատ մեկ միավոր գրի։ Փրչոտ գրել մի հատ։ Ապե դի նույն հարցն ասի։ Ինչ մականուն ունի Գրիգոր Դանիելյանը։ Բայց կներես Գրիգոր Դանիելյան բացի Հայաստանից ո՞վ է ճանաչում։ Ես, դու ինքը։ Այդ Հայաստանում ենք։ Իսկ Խաբիբ Նուրմագադեփը։ Ես Խաբիբ Նուրմագադեփը դեպի ճանաչում։ Ախպեր, ավելի ստուդիա ծախած արդեն Ռաֆոնել բանը այդ թեմայի մեջ է։ Իմ մեջ։ Իմ լոգիկայի Կավկազից, հա։ Կարի բանը Մարտին չա ցույց տալի, ավի արի քեզի Գարիկ Մարտիրոսյանի հետ եկան բանը։ Լիքը տես նկար։ Հավի ապրես։ Չէ, լավ կատակենք, դավայ միսը։ Թվարկածներից ով չկա աշխարհարչակ Beatles խմբում։ John Lennon, Paul McCartney, Thomas Anders, George Harrison։ George Harrison։ Սխալ։ Թոմասը։ Թոմասը։ Թոմասը ճիշտ է։ Թոմասը, Թոմասը ո՞ր խմբից էր։ Չգիտեմ ո՞ր խմբից էր, բայց հաստատ Beatles-ում չկա։ Քանի անկյուն ունի UFC-ի համար նախատեսված։ Ոխ, մորս արա։ Ռինգը։ 6։ Պատասխան։ Օրինակ եթե դու ահա պատասխանները լսեիր, մի գուցե այս ասում եմ Վասիմի գոլնի։ Ես դա միշտ տեսել եմ, որ սես մտան հասկանալի բան է։ Օկտագոն, ու՞ որ բառն է պակասում Գոր Հակոբյանի կներես երգից։ Հիմա ես երգը ասում եմ, բառերը ասում եմ, վերջի բառը պակասում եմ։ Բեր դուելինց մի հակասիր, հավեսի համար մի վնասիր։ Երկուսից նա կբամբասի, բայց կասեմ, որ սա սեր է առանց, սեր է առանց ինչի։ Առանց կասկածի, նամուսի, կալբասի, թե տոկոսի։ Եթե ես եմ գրել, մի հատ ինձ նայի, խնդրում եմ ինձ նայի, ոնց կարա ես դա գրեմ, մտածի ախպերս։ Ռասֆենի ես նա։ Ռասֆենի չէ, դի չէ, դե ֆենը դա։ Լավ, ինձ ասենք, որի վրա կասկածում ես, որ ինքը հաստատ կասկածի, նամուսի, կալբասի, տոկոսի։ Բայց դա սեր է առանց։ Հա, առանց վերջի բառը ի՞նչ է, կասկածի։ Կասկածի, հա։ Կարող է կասկադի։ Սխալ պատասխան։ Կարթա ես չեմ իշում ախպերով, հեսա։ Կարթա լսեմ վերջի 3 տարբերակ։ Եթե հիմա չպատասխանես, ես միավոր ուղղակի դեմ կասկածի։ Կասկածի նամուս։ Նախորդողը կարթա, հարցը ոչի կարթա։ Վերդուել ինձ մի հակասի։ Վերդուել ինձ մի հակասի։ Հավեսի համար մի վնասի։ Երկուսիցս նա կբամբասի։ Բայց կասեմ, որ սա սեր է։ Բայց կասեմ, որ սա սեր է առանց կասկածի, նամուսի, կալբասի, տոկոսի։ Կասկածին չի ասեց ինքը։ Կասկածին ասեց։ Տոկոսը։ Ճիշտ է։ Էհ։ Բայց եթե ինքը կասկածին ասեց, տոկոսը։ Բայց նավելի իխի տոկոսի։ Ոնե կասկածը։ Չեմ հիշում, բայց չգիտեմ ինչի տակ եմ եղել դին բառը։ Չի գրել այս։
Հիմա առաջի ռաունդը ավարտվեց, բայց մինչև առաջի ռաունդի ընդհանուր հաշիվը իմանանք, մի հատ բոնուս հարց Գուդվինի կողմից. Եթե Գորջան, եթե պատասխանում եք ճիշտ, ստանում եք 100 հատ 100 դրամանոց ֆրիսպին Գուդվինի ձեր խաղային հաշվին։ Առաջի հարցը Ռաֆայելին տա։ Գուդվինում թվարկածներից Buffalo անունով ինչ slot գոյություն ունի։ Buffalo King, Buffalo Ring, Buffalo Power, թե Buffalo 50։ Ring. Ring չկա։ Ճիշտ պատասխան եւ 100 հատ 100 ֆրիսպին։ Ես շահել եմ դրա։ Էսի չէ, էսի միավորն է չի հետո՞ մեզ։ Ինչ է։ Ուզում ես էթա։ Միավոր էդ գնաց։ Քանի միավոր ես ուզում։ Փրչոտին արդյոք։ 3 միավոր գնաց։ Բայց եթե գորնելա ճիշտ պատասխան, էլ 3 միավոր։ 3-ին հա։ Գորժան, վատ հարց ա տալու ինձ։ Բանը, ում բաժանաղնա Արսեն Սաֆարյանը, չգիտեմ։ Հարցը, ում բաժանաղն է Արսեն։ Լավ է։ Այդ երևույթը պոկերում այնքան անհավանական է, ինչքան որ կապիկը կնվագի լուսնի սոնատից 5 ռոպեանոց հատված։ Չնայած այս փաստին, 2000-ականների սկզբին դա տեղի ունեցել աշխարհի սերիայում։ Չեմպիոնության հաղթողը չեմպիոն դարձել Կիկերով։ Էդ ինչա։ Կիկերը ես էդ Կիկեր փրչոտի է դա ասած ասում եք։ Կիկերը մեծ կարտողակի մեծ։ Ինչո՞ կոմբինացիա չի եղել մեծ։ Պենց որ թվին 2000-ականների սկիզբ։ Հա։ Չէ, եզրափակիչ սեղանին բոլորը ունեցել են ֆլեշ։ Եվ սերիայի ընթացքում մեկ մասնակից 3 անգամ ունեցել է Royal Flash։ Ախպեր, առաջինը չէ, երրորդը։ Երրորդը։ Երրորդ պատասխան, ախպեր։ Ճիշտ է։ Ամս, ախ, դա։ 100 հատ ֆրիսպին եկավ փոխարայ։ 100 հատ ֆրիսպին եկավ իմ աշխին։ Հիմա լիքը նոր-նորից թույն խաղեր կա Գուդվինում, կարաս մտնես, խաղաս քո սիրած պրովայդերն է, EGT, Pragmatic, Novomatic, որը ուզես։ Եվ այսպես ավարտվեց առաջի ռաունդը եւ հաշիվն է 13, 17։ Հաղթում է Կարմիր անկյունում գտնվող Ռաֆայել Բուֆալո Աբրահամյանը։ Ռաունդ 2։ Միանգամից անցնենք երկրորդ ռաունդին։ Երկրորդ օրում դու կարող ես վաստակել միանգամից 5 միավոր։ Վիդեո հարց կլինի, հայտնի մասնակիցները ձեզ հարցեր կուղեն 2 հոգի։ Պատասխանում եք ճիշտ, ստանում եք միանգամից 5 միավոր։ Առաջի հարցը ուղված է Գոր Հակոբյան քեզ։ Ողջունում եմ Ռաֆայելին եւ Գոր Հակոբյանին։ Գոր Հակոբյան, ինչպես է բացվում UFC հապաղումը։ Ինչպես է բացվում UFC տարբերակը, թե հապաղումը, իհարկե չէ, 5 միավոր է խաղարկում, ի՞նչ տարբերակ։ Ապա Union, Union Fighting, better. UFC Union Fighting Union ի՞նչ է անունը։ Չգիտեմ ի՞նչ է, բան։ Union Junior Ապա չգիտեմ, չեմ կարող։ Չէ, չէ, չէ։ Իհարկե, կարաս դաժե ռուսերեն է պատասխան։ Ultimate Fighting Champion։ Ultimate։ Ապետի ոնց որ Շիրակի փոխմարտ պետի անունը արցանեք։ Ախ, շատ շատ հեշտ է, փրչոտ դեն լավ։ Չէ, միավոր չենք տալիս, էսի։ Դե ուրեմն իրան զրկի։ Հաջորդ հարցը ուղված է Ռաֆայել Աբրանյանին։ Գորջան բարև, Ռաֆջան հարգանքներս։ Հարցս Ռաֆայելին։ Ինչ է Գոր Վարդանյանի անունները բոլոր իր ֆիլմերում։ Ինչ է Գոր Վարդանյանի։ Տեսա։ Գոր Վարդանյանին գիտես։ Կարատիստ։ Կարատիստ, կարող է։ Ինչ է Գոր Վարդանյանի։ Վանդամը հայկական իրականության։ Անունը բոլոր իր ֆիլմերում։ Գոր։ Ճիշտ է։ Բանը չէ, շատ բանանի, ապե։ Հենգը։ Միապե, Արմեն ջան, ինձի կանչել եք սեկերվել ախտերը։ Լավ, кайֆոտա, давай, մյուսը։ Երկրորդ ռաունդը ավարտվեց, 5 միավոր վաստակեց Ռաֆայել, այդպես էլ գումարվեց իր 17 միավորին, ընդհանուր հաշվում այն ստացվում է 22 միավոր ունես դու եւ 13 միավոր։ Էդի դու չպտի ասել, փրչոտը ասել։ Այդ փրչոտը նա իմ ականջին ասաց, ես։ Ռաունդ 3։ Ես սկսում եմ երրորդ ռաունդը, յուրաքանչյուր հարցի պատասխանելով դու կվաստակեք 3 միավոր։ Հեշտ, էլի նույնը։ Հիմա Գորջան, նայում ես առաջի հարցը քեզ։ Ո՞վ է նշված հայտնի քյաչավներից UFC նախագահ։ Արա դե։ Հիմա տարբերակները, նայ։ Առաջին տարբերակը։ Էսի Ֆյոդոր Բանդարչուկն է։ Երկրորդ տարբերակը։ Էսի բանն է, Սկալան է, այն։ Երրորդ տարբերակը։ Էսի ո՞վ արա։ Եվ չորրորդ տարբերակը։ Էսի։ Ամենի Այսի երեմ։ Չէ, միրոպե, միրոպե, էսի բորնո դերասան ապա։ Այսի, այսի։ Այ ապրես, երեք միավոր չէ, միրոպե, միրոպե, եթե անունն էլ ասես, եթե չեմ կարա, դու չունես։ Անունն էլ, երեք միավոր ունի։
Եթե ամենը ասես, մեկ միավոր եւս կստանաս։ Բա որ չասի ես ասեմ։ Բորո դերասանի անունը գիտես դու։ Չես։ Ապա այս սրանը չգիտեմ ես։ Ես գիտեմ։ Դե, որ գիտես, ասա ինչ։ Դանավայ։ Դու էլ բորո դերասանի անունը։ Բորո դերասանի անունը, ամենը չգիտեմ, ուրիշ բան գիտեմ։ Հաջորդ հարցը։ Նշվածներից ով Արսեն Գրիգորյան չէ։ Նայում ենք։ Առաջի տարբերակ։ Դու Հայաստանից ես բաբշե։ Չէ։ Երկրորդ տարբերակ։ Ահա։ Երրորդ տարբերակ։ Չորրորդ տարբերակ։ 4-ից 1-ը Արսեն Գրիգորյան չէ։ Մնացած 3-ը Արսեն Գրիգորյան։ Ինքը սազում Արսեն Գրիգորյան։ Սազում է Արսեն ջան, դու այս տուն սազում Արսեն Գրիգորյան։ Սազում է, լա, դա սազում է։ Այս դաձային սաշը, բաբշին ճիշտ ասած չերես սազում ես։ Դե դաշը։ Այ Ես ծաջան է չես արա։ Լավ, հիմա հասկացում ես երկու օկուն։ Հա, ես ծաջը ու ես ծաջը թե ես մի ծաջը։ Թոլինի այս դոս։ Ինձ ասնի, չէ, հավատացի։ Բայց ոչ վաստակեցի 3 միա, որ բաց ընդհանուր։ Երրորդը մարդի ուտ, մարդի ուտ, մարդի ուտ։ Դավայ, ում դեր չի ծեցել Ռաֆայել Աբրահամյանը։ Պատրիկ Մբոնդա Եմելյանոնկո, Ստեպան Լիտվենկո թե Պատուխան Ազդունման։ Հիմա ասես, այս 4-ից ում չի ծեցել, լավ, այս անունները մոռացի։ Ծեցելը հարաբերական է, ի՞նչ ծեցել։ Չէ, մնացածին ռինգում։ Так, առաջինը ու չորրորդի մեջ եմ տատանվում։ Այ, առաջինը, այսինքն այս հոպարը։ Ահա, այս հոպարը ինչի ծեցել, թե տաքսիստի դեմքով։ Թե այս Սևամորթին, հա, մեր եղբայրը Աֆրո Ռուսաստանցի։ Այն երկուսը լոխ են, արային, նրանց հաստատ մորթած կլնի ախպեր։ Իրոպե, ես ապա ես հիշում եմ սրադե։ Ապ էս տատուիրովկեքով մարդուն երևի։ Վերջնական պատասխան։ Ահա, խոսքի, չգիտեմ։ Ճիշտ պատասխան։ Բրավո, 3 միավոր։ Հաջորդ հարցը Ռաֆայել քեզ։ Ում հետ դուետով չի երգել Գոր Հակոբյանը։ Տեսնեմ, կարո՞ղ տենաս ճանաչես, տարբերակները միացրու։ Առաջի տարբերակ, երկրորդ տարբերակ, երրորդ տարբերակ եւ չորրորդ տարբերակ։ Ես էլ եմ մոռացա, ում չի հաշիվը։ Հələ բրո անուններն էլ ասես, դե միավոր դրա բժշկան։ Լուբոյ ասակ, սաուզում ա դու։ Տարբերակներ։ Առաջի տարբերակ։ Վերջնական պատասխանն է։ Ճիշտ է։ Ապա սախտես։ Այն քոնակոր քեքով տղեն ու իմ նակոր քեքով աղջիկը։ Նորմալ է։ Հիմա նայում ես նկարին ու ասում ես ով է թաքնված նկարում։ Ոխ, ուրսալով։ Ահա։ Այդպես կարթա ի՞նչ ա գրածնը հետևի այս պլանին։ UFC։ Ահա, UFC-ին, UFC։ Հասկացար, որ UFC-ի այդպես ռինգում մոտ։ Էդի բան, ապա էդից ոնց որ ասեմ, մեր բան, Սլաբոտկից ով է ես։ Լավ, ում ես ճանաչում UFC-ից։ Ոչ մեկին ընդ։ Մենք կա, բաբշե կապ չունեմ։ Այն նորա այն առանց մազերով մարդը որ հարցեր տալի, մենակ Իրանը, եթե գիտեմ որ Հայաստանի հետ կապը, հա, այդպես է շուտ։ Եկե Իրան եմ տեսի Instagram-ում։ Բայց զանգը գերե չունես, ո՞նց ես։ Լավ, կարաս զանգես, ընդ չունեմ այդպես ընդեր որ հաստատ կարա պատասխանի չկա։ Մամային պետք է զանգեմ, մաման հաստատ չի ազես։ Չունես պատասխան։ Չէ, չէ։ Դե ասա բայց չի հաշվելու։ Ավի նորմալ է։ Դե։ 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 Ճիշտ բան։ Հիմա նույն հարցը քեզ ուրիշ նկարողն է։ Դու ես փրճոտ։ Գորջան, հնարավոր ինքը չպատասխանի այս հաջորդ հարցին։ Ո՞վ է թաքնված։ Հնարավոր է որ ես եզե չգիտեմ։ Դե Էրիկն է։ Ճիշտ պատասխան։ Ես էլ չգիտեի արդեն։ Ինչ երգեց Հենրիկ Մխիթարյանը Շախտյորի կազմում լավագույն ռմբարկու դառնալուց հետո։ Հիմա դիտում ենք կադրերը։ Իսկ Զենգա թե Չէ, այս աղջիկը Գայտանան Ուկրաինացի է, ասել է թե Հենրիկ Մխիթարյանը դառնա լավագույն ռմբարկու, թիվը չեմ նշում, երգի իր հետ հայերեն ինչու մի հատ երգ։ Ով սիրուն սիրուն։ Ճիշտ է։ Ես եմ իդեալ։ Յուրաքանչյուր հայ, կապ չունի սպորտմենայինքը, երաժշտության հետ կապ չունեցող մարդ, իր առաջի երգը, որը նմավոր ելնում է միկրոֆոնը վերցնում է երգում, այս երգն է։ Քո տարբերակը Վանդամի պարը որ կինոյից է։ Այս Էս է։ Հա։ Հիմա կինոյի անունը։ Ինչի Վանդամի կինոներ է, Տաշկենտ։ Վանդամի սպորտը չի, կիկ, այսինքն կիկբոքսինգ, այսինքն սեփական սպորտ։
Tampoyi meşhur filmden. Tampoyi? Ha, tampo. Tampon. Tampon. Tonkno. Kickboxer. Այս դերեք մի ավա, բրավա, որ երաշտություն է համապատասխանում այս տեսահոլովակին։ Ա, տարբերակ ես մեկ, երկոր տարբերակ։ Ինձ աղջիկ դա լամբոյա։ Առաջի երկուսից Համոյա Փրչոտը լահաշի վարսա Վերջնական պատասխան Հա Սխալ Ոչինչ թող մի քիչ ուշ լինի Բայց վերջում գոնե ուշ լինի Հաջորդը Այս մենամարտից առաջ Ոյ ու սորև ավտորը վեկնեցեմ Որ երկի տակ դուրս եկավ Ռաֆայել Աբրահամյանը Հիմա լսենք տարբերակները Qarabağçın çi hasta tansi. Esse çi hasta tansi. Esse çi hasta. Esse ayer. Tu kiro vakansi es? Veshnakan Վերջին հարցներ։ Էսի գրվայի ես ուժը։ Հիմա իմանում։ VS Show։ Եվ այսպես 3 ռաունդների արդյունքում։ Ձերս չտա ջարդ ես ապել։ 31 22 հաղթեց Ռաֆայել Աբրահամյանը։ Ախպերություն։ Իրար։ Ոչինչ, մյուս անգամ ապրես։ Հիմա մենակ ինչ տպես։ Հաղթողին էսի եկապ, պես, Սմոք ապրանքանիշը և բրիտպլենդը, առանց նիկոցին, պես, սպորսմենա, առանց նիկոցին, առանց խեշ. Կարլի է, առանց նիկոցին շատ կարելի է. Հաղթողը բացի դրանից ստանում է գուդվինի խաղային հաշվին 100 ԱՄՆ դոլարին համարժեք դու հնարավորություն ունես, հաղթել ես խաղը, շնորհավոր, հնարավորություն ունես կո սուպեր խաղում մասնակցել և քո 100 դոլարը կրկնա պատկես մասնակցում մի անգամից մասնակցում ես, մենք պիտի որպես ժյուրի, իհարկե, ինքը կկատարի ինչ-որ մեր գործողություն, որը մենք առաջադրանքիք տալիս, եթե մեր կարծիքով, իմ և քո կարծիքով ինքը ճիշտ արեց, հաղթումա այդ գործողությունը, ուրսով եմ ես ինչ չէ, իհարկե չէ Եթե քո դեպքում կլիներ եթե հաղթեիր, բայց իրա դեպքում հիմա դու պիտի երկես, որ կրվես, կդառնա 50 դոլար։ Արջ, սուպեր խաղ։ 2, 3, 4 Помещается столько отвратительных идей. Эй! Мы не спали ночью, вырубает на ходу. Вырубает на ходу. Ба-ба-бает на ходу. Если хочешь, снова я к тебе приду. Снова я к тебе приду. Снова. Это ты, это я, между нами молния. С электрическим разрядом. 220 Это ты, это я, между нами молния С электрическим разрядом вместе 20 вольт Бум! Браво! Капсом без хана Хазарец, ах ты Хазарец, че? Чисто я зерки сам, бац, хазарец Առաջի հաղորդման առաջի հաղթողն է Ռաֆայել Աբրահամյանը, նա նաև հաղթեց սուպեր խաղում։ Իսկ մենք ինչպես միշտ սիրելի հետևորդներ, լոխի պես եկանք ու լոխի պես… Եկեք լավ շնորհակալություն հայտնենք Գոր Հակոբյանին, մասնակցան համար։ Ռաֆայել Աբրահամյան, հաղթողն է։